Արիերեգո սիրելի այրենագիստեր, երիտասարդության հայեցի տաստիարակությունը անհրաժեշտ հրամայական մնաց Թուրքիի մեջ։ Անհրաժեշտ, որովհետև յուրաքանչյուր ազգի գենսունակ և բնականոն զարգացման առանցքային թերը վերաբավված է երիտասարդության։ Եվ հրամայական, որովհետև հայկական Թուրքիի ցուլման և այլասերման թե միակ զենքը հայաբահբանություն։ Այս և այլ հարցերը քննարկելու նպատակով այլ ուրի դաղավար հյուրընկալած ենք հայ առաքելական եկեղեցու Կանադայի թեմի քրիստոնեական թասիարակության և երիտասարդաց ծառայության գրասենյակի վարիչ տնորին դեր Միրոն Քահանա Սարգսյան և Հոփենընդմիության հայ երիտասարդական երիտասարդաց ընկերության Լիբանանի պատասխանատու եղբայր Գևորգ Սանթուրյան։ Բարի երեկո, արքարժան բարոնայք։ Եկած եք հայրենիք, կխնդրեի երկու նախատասությամբ ներկայացնեք ձեր դպավորությունները։ Հայրենիք այցելությունն անշուշտ երիտասարդաց ծառայության հետ միասին ուրախություն պատճառի յուրաքանչյուր երիտասարդին և հատկապես հայ եկեղեցու շուրջ համախմբված երիտասարդներուն, որոնք ուքան մեծամասամբ հիմնական առաջին իրենց այցելությունը գնա դեպի Հայաստան։ Այս առաքելությունն է, որ կղեկավարեմ և վերաձեմ երիտասարդներ դեպի Հայաստան։ Դեր Միրոն, ես կուզեի անդրադառնալ ձեր ղեկավարած գրասենյակի գործունեության։ Ինչքան գիտեմ, 15 տարվա կյանք ունի ձեր ղեկավարած կազմակերպությունը։ Ինչ խնդիրներ դրած է օրակարգին վրա, ինչ մագարտակի հարցեր կփորձել ուզել, քանի անդամներ ունիք, փոքր դերեկություն կփոխանցեք։ Առաքելությունը կոչվի ՍԻՄԱ, Canadian Youth Mission to Armenia, Կանադայի երիտասարդաց առաքելություն դեպի Հայաստան։ Հիմնված է 1993 թվականին, նախկին Կանադայից թեմի առաջնորդ, պարսաշնորհ դեր Հովնան արքիեպիսկոպոս Տերտերյանի, և շարունակվի մինչև այսօր, նախ կապությամբ և ղեկավարությամբ ներկայիս թեմի առաջնորդ, գրաշնորհ դեր Պակրատ եպիսկոպոս Կալստանյանի։ Առաքելության հիմնական նպատակն է երիտասարդները բերել Հայաստան, ծանոթացնել իրենց հայրենիքին, բայց իրենք չեն կար որպես զբոսաշրջիկ։ Իրենք ուքան աշխատանք տանելու, ծառայելու, նվիրելու, իրենց քրտինքը տապելու հայրենի հողը։ Այս տարի ինչ ծրագիրով եկա։ Այս տարվա ծրագիրը Սուրբ Մեսրոպ Մաշտոցի եկեղեցվո գից բնակարանի մը վերանորոգությունն է, որ պիտի ցառնա այդ բնակարանը եկեղեցվո ուխտավորներու ընդունարան հացատունը։ Երիտասարդներու խումբն է 10 հոգին այս տարի, և մեկ ամիսվա ժամանակահատվածի մեջ իրենք աշխատանք կտանին այդ հնագարանը վերանորոգելու և հանցնելու նվիրելու եկեղեցու։ 15 տարվա մեջ կառուցված են մանգաբարձ, դպրոց, եկեղեցին վերակառուցված։ Այդ ֆինանսական ծախսերը ով կհոգա։ Ֆինանսական ծախսերը ամբողջությամբ կհովանավորվի Կանադայից թեմի կողմէ։ Այս տարվա ֆինանսավորումը հովանավորված է Քալգարի հայ համայնքի կողմէ։ Դեր Միրոն, դուք որպես ՍԻՄԱ-ի ղեկ, այս տարի միայն այս ծրագիրով պիտի բավարարվիք։ Ձրակերը ընդհանուր ինչպես ասենք, որ շինարարություն է, այո, բայց շինարարությունն են բացի իրենք նաև ճամբարային ձրակեր ունին և հայես պրոգրամը կա։ Ճամբարային ձրակերը այնտեղ ուր որ իրենք աշխատանք կտանին, դեղուին քյուղի փոքրիկներուն գավաքեն ամեն ուրբաթ և իրենք ճամբարային ձրակրով ուրախացնեն ժամանց կունենան այդ փոքրիկներու հետ։ Իսկ նույն օրը հայես պրոգրամը կա, որ իրենք փամը կսորվին Հայաստանին և այս տարի հատկապես Օշագանի մեջ կսորվին Կոբելեն գործերը։ Այս ծրագիրը բավական է այս տարի և առաջիկա տարի նոր ծրագրով, նոր խմբով ՍԻՄԱ-ն առաջկերտա, որպեսզի առավել և քրիստոնեական և ազգային դասարակությունը դաս բյուրքային և հատկապես Կանադայի մեր երիտասարդը։ Դեր Միրոն, հայ երիտասարդությունը այսօր ազգայինը բահբանելու լուրջ խնդիր ունի Սփյուռքի մեջ։ Համաշխարհայնացման այս հզոր մեծ ալիքը հետս հետը ավելի կգլան է իր մեջ, նոր և նոր սերունդներ։ Եթե ժամանակին մենք կնայինք սել հպարտությամբ, որ աշխարհի մեջ 8 միլիոն հայ կա, որոնց նվազագույն 80% գրնահայեր են խոսիլ, այսօր արդեն ակտիվերում վերաբերյալ գնանք ասկածանքով մոտենալ, որովհետև այդ ցուլման, այդ մեծ գործընթացը բավականին նահանջի մեջ ցկած է հայ երիտասարդությունը և հայ բադարները։ Դուք որպես հովաբեթ, դուք որպես եկեղեցվո ներկայացուցիչ, հայ լեզվի, հայ մշակույթի, հայկական ավանդույթներու, հայ ընտանիքի սրբության պահպանման վերաբերյալ այդ մտահոգությունները որ կապրիք, հստակ լուծումներ ունիք, որ կարաչատրեք։
Ցերգարքին ցերեգավարության։ Լուսումները Երևան է, հա եկեղեցին մեծ տեր ունի սփյուռքի մեջ։ Եվ հատկապես ինչպես քչարաշ նշեցի, այդ համայնքները ուր փոքրաթիվ են մեր հայությունը, բայց այ եկեղեցին կփորձե շաբաթօրյա վարժարաններով հայոց լեզվի դարբեր, մշակութային դարբեր ցերգնարներով օժանդակել եւ երդասարության փոխանցել այն ինչ որ այդ գազմագերբություններ դժվարություն ունենն փոխանցելու։ Այստեղ եւ երկրորդ պետք է նշեմ ոչ միայն այդ, եթե ժամանակի ինտերնատներ գլային, որ երդասարքները կմասնակցեին եւ կսորվեին, այսօր երդասարքյան արժե մեծ գիտություն տրված է։ Այդ մեծ գիտությունը իրենք կսորվին եւ գրնան նույնիսկ իրենց ազգի եւ հայրենիքի մասին դարբեր ժամանակից միջոցներով գիտնալ։ Բայց բավական դեր է դժվարտաբար երդասարքյան ցանը չի լսվիր։ Եվ այսօր ժամանակն է որ այդ երդասարքյան գործիքը առնել, որուն համար մեծ ճանկով նաեւ նորին սրբոցություն դեր քարիքին երկրորդ վեհապար հայրաբերեդը առաջին անգամ լալու համասկային հայ եկեցասեր երդասարտած առաջին պատկանորական ժողովը դեր ունեցավ իջ միասի մեջ եւ ժամանակն է որ մեր ոչ միայն եկեց այն մեր այլ հասարակությունները արիստդան երդասարտն իրենց գործիքը արդնել որբեսի երլան իրենք ոչ թե միայն մասնագից այլ իրենք իրակորձողը եւ իրենք արակերությունը շարունակողը։ Այո, եւ ինչպես կսեր մեծ շավարշն արթունին եւ վասնզիկիցեք թե հայրենիք կնշանակի երիտասարդություն։ Շատ շնորհակալություն հարկերի հայրենագիցներ եւ ավարտին գուզեմ հիշեցնել, որ հայլուրի դաղավարներս այսօր հյուրընկալած էինք հայ արաքելական եկեղեցու Կանադայի թեմի քրիստոնեական դաստիարակության եւ երիտասարդաց ծառայության գրասենյակի վարիչ տնորեն Տեր Միրոն Քահանա Սարգսյան եւ հայ բարեկորձական ընդհանուր միության Հայաստանի հայ երիտասարդաց միության Լիբանանի վարիչ տնորեն եղբայր Գևորգ Սանթուրյան։ Հայլուրի դաղավարեն ես Աբրահամ Կասպարյանս, ցեզ հրաժեշտ կուտամ եւ մենք կհանդիպենք արդեն սեպտեմբեր ամսում։ Հաջելի հանգստյան օրեր եւ բարի արձակուրդ կմաղթեմ ցեզից, տեսնյու։